մեծ հաշվով մեր ազգի ամենակարևոր, ամենամեծ ճանապարհ անցած եւ ամենափորձառու կառույցը դա Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին է, որովհետեւ նույնիսկ պետականության բացակայության պայմաններում եկեղեցին է տիրություն արել ազգին։ Եւ այսօր էլ աշխարհի շատ երկրներում, մենք տարբեր երկրներում լինում ենք ու տեսնում ենք, որ կյանքը եկեղեցու շուրջ է։ Եւ վերջերս էլ էլի մի երկրում էի, եւ որտեղ իրական կյանքը հայկական եկեղեցու շուրջ է, եւ ազգը հավաքվում է եկեղեցու շուրջ, ոչ թե դեսպանատների շուրջ։ Դեսպանատների շուրջ ոչ ոք չկա։ Բողոքական ինչ-որ բաներ եւ պրոցեսներ, դժգոհ մարդիկ գալիս են, իրանց դժգոհությունն արտահայտում, բայց որ հայ ազգին միավորում է եկեղեցին։ Բնականաբար, ազգին միավորող բանը դա Հայ Առաքելական եկեղեցին է։